որ նորից հնարավորություն է տվել հավաքվելու մեկտեղ Իրանունը փառաբանելու։ Այսօր շատեր հնարավորություն չունեն գալու, ժողովուրդը շատ տեղեր փակված են, բայց փառք Տիրոջ, որ այսօր այս հնարավորությունն ունենք։ Ես ուղղակի այս առիթը հիշելով, որ շատ տեղեր փակված են, կուզեի Ռոմեացի առաջի գլուխ 10-րդ խոսքից մինչև 12-րդ խոսքը կարդալ, շատ հետաքրքիր Պողոս Առաքյալը գրում է Ռոմեացի թղթերում։ Առաջի գլուխ 10-րդ խոսք. «Ամեն ժամանակ իմ աղոթներում աղաչելով, որ լինի թե մի անգամ հաջողվի ինձ Աստծոյ կամքովը ձեզ մոտ գալ»։ Հնարավորություն չուներ, ձերբակալված էր, բայց ասում է հնարավորություն ունի, որովհետև շատ ցանկանում եմ ձեզ տեսնել, որ մի հոգևոր շնորհք հաղորդեմ ձեզ հաստատվելու համար։ Թող Տիրոջ անունը փառավորվի և բացատրում, այսինքն որ ձեզ հետ մխիթարվեմ մեր փոխադարձ և մեր ձեր հավատքի միջոցով, թե այսօր Աստված իմ, քո, մյուսի հավատքի միջոցով բոլորիս տա մխիթարություն, Քարոզիչի, Երկիր, ժողովուրդ ջան, մխիթարվենք, հենց սա է փոխադարձ հավատքը։ Թող Տիրոջ անունը փառավորվի, հիմա հայր մեր աղոթքով, կանք Տիրոջ առաջ և փառաբանության երկերը սկսենք։ Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի անունը քո, քո թակավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, նույնպես երկրի վրա։ Մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, և մեզ ների մեր պարքերը, ինչպես մենք էլ կներենք մեր պարտականներին, և մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատի, քանի որ քոնն է թակավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս, ամեն։ Աչկերով պիտի նրա դեմքին նայեմ, ուրախությամբ և պարտալով Աստծո զղախի տերում է մեջ դիմավորը։ Ո ինչպես պարք է, ինչպես շնորհք է, երջանի գույս է Տիրոջ կողմից, ուրախ է, որքան ուրախ է, հիշելով այս մեծ հույսը ծնծում է։ Ենինելու երկնքի մեջ է, որ բոլոր սուրբերը հավաքվեն, միասին պետք է փառաբանենք, Աստծո լարին արժանի է ամեն պարքի, արսը պատրաստ է, շուտով երկուրդ է, զարդարված հոգով սպասում է, ուրախ է, որքան ուրախ է, հիշելով այս մեծ հույսը ծնծում է։ Sense.